Հատ քարկոծում եմ, կներեք խոսքերով, Արեգ Քոչինյանին, որը ասել է, ով որ մի խոսք ասի այդ Բաքու գնացած վերին աստիճանի կասկածելի այդ առաքելությունը, նա ասել է քաղաքական ապուշ է, ապաքաղաքական, կներեք, ապուշ է, եւ շարունակ այդպես, կներեք, էլի, կարելի է, որ դուք ձեր մտքերը արտահայտեք ոսկեղեն հայերենով, առանց վիրավորանքների։ Դա էլի եմ ասում, դա ուղղակի ոչ միայն կրթության, այլ դաստիարակության խնդիր է։ Դուք պարտավոր եք հարգել ժողովրդից ցանկացած մեկի հանդեպ ձեր կոպտությունը խոսում է ձեր նվաստացված լինելու մասին։ Դուք նվաստացվել եք ձեր իսկ այն պետությունների եւ այն ուժերի։